Ձեծ քաշք շուկ սերական բնույթի հայհոյանքներ, միմյանց վրա թրչող ջրի շշեր, այսօր ազգային ժողովում ընդդիմության եւ իշխանության միջև երկու լուրջ բախում տեղի ունեցավ։ Ամեն ինչ սկսվեց քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանի ելույթից, որում նա հայրենիքի դավաճան համարեց պաշտպանության բոլոր այն նախարարներին, ում ժամանակ փողով բանակից մարդ է ազատվել։ Տեղից արձագանքեց պաշտպանության նախկին նախարար, այժմ ընդդիմադիր Հայաստան խմբակցությունը ղեկավարող Սեյրան Օհանյանը, Սարգսյանն էլ հայտարարեց. «Ես քեզ եմ ասում, արա»։ Ի պատասխան Օհանյանը ձեռքի տակ եղած ջրի շիշը նետեց իշխանական Հայկ Սարգսյանի ուղությամբ։ Վրիպեց. Բոլոր այն պաշտպանության նախարարները, ում ժամանակ փողով բանակից մարդ է ազատվել կամ զանգով, նրանք հայրենիքի դավաճաններ են։ Դա բոլոր ժամանակների մասին է։ Ես քեզ եմ ասում, դալիճում։ Հենց պայքը ասել, արա, ես անվտանգության աշխատակիցներին ներս եմ հրավիրում։ Դրանից հետո սկսեցին ջրի շշեր թրջել դահլիճում, քաշքշոց տեղի ունեցավ։ Ընդմիջում։ Անվտանգության մի քանի տասնյակ աշխատակիցներ կենթանի պատկազմեցին իշխանության և ընդդիմության միջև։ Նաև դահլիճից հանում էին իշխանական պատգամավորներին, նրանց թվում սեռական բնույթի հայհոյանքներ հնչեցնող Հրաչյա Հակոբյանին։ Ազատության հետ զրույցում իշխանական պատգամավորը պնդեց քաղաքական խոսքեր հնչել, մեղադրեց ընդդիմությանը իրավիճակը սրելու մեջ, ընդդիմադիր Սեյրան Օհանյանն էլ իշխանությանը բախում սադրելու համար։ Իմացեք ովքեր են ընդդիմադիրները։ Իմացեք ովքեր են ընդդիմադիրները։ Ես արդեն ասացի ինչ է դերը։ Ձեզ ինչու դուրս հրավիրել։ Ես արդեն ասացի ինչ է դերը։ Աշխատակիցների մասնակցությունը։ Չեմ կարող ասել, բոլբոքվել եմ։ Ձեզ ինչու դուրս հրավիրել։ Ոչ։ Իրանք սադրեցին, դրա համար տեղ ունեցավ ես բախվում։ Ես ուտեցի, թե դերը։ Որտե՞ղ։ Ես լրագրողներին հանել են օֆիսից հնարավորություն կարելի։ Ձեզ կրտուկ տեղը չի ունեցել, բախում ա տեղ ունեցել, հրմշտոցներ են եղել։ Ըստ Հայաստան Դաշինքի Սեյրան Օհանյանը շիշը նետել է, որովհետև իրեն արայով են դիմել։ Օրինակ Վահե Հակոբյանն ասում էր, ինքն էլ լիներ կնետեր ի պատասխան լրագրողի հարցի, հնարավոր չէր ավելի զուսպ լինել։ Մարդիկ, նյարդեր, ասենք մոտեցումներ, կուտակված միգուցե բան, չեմ կարող գնահատական տալ ես, բայց ես էլ ինեմ, երևի թե ես էլ շպրտեի։ Արդեն ընդմիջումից հետո դահլիճից հավաքված էին բոլոր շշերը, բայց դա էլ չօգնեց։ Հայաստան խմբակցության պատգամավոր Վահե Հակոբյանի ելույթի ժամանակ կրքերը վերստին բորբոքվեցին, դահլիճից արայով դիմեցին Հակոբյանին, նա նույնքեր պատասխանեց, ապա ծեծկրտուկ սկսվեց։ Տեսախցիկները ֆիքսել են, ինչպես է իշխանական պատգամավոր Վահա Գն Ալեքսանյանը իջնելիս ոտքով հարվածում Վահե Հակոբյանին։ Մինչև անվտանգության աշխատակիցները կհասնեին, Վահե Հակոբյանին հարվածներ հասցրեցին նաև Հայկ Սարգսյանը դեմքին, Վահե Ղալումյանը ականջին, օգնության հասան նաև մի քանի այլ պատգամավորներ, իսկ անմիջապես նրանց կողքին երկրորդ ճակատ էր բացվել՝ Նարեկ Գրիգորյանը, Հրաչյա Հակոբյանը, Նարեկ Բաբայանը, Հայկ Ցիրունյանը, նրանց միացած Արթուր Հովանիսյանը, ազգային ժողովի ընդդիմադիր փոխնախագահ Իշխան Սաղաթելյանին էին հարվածում։ Դուք հաշվի չեք առնում, որ երկար չեք կարողանալու պոպուլիզմով, հաճելի բարերով, կենացներով և լոզունգներով ստեղծեք ծրագիր, կազմեք, որը կուրսային աշխատանքի տպավորություն ատողում, և դա կերցնեք նորից ժողովրդին, ամեն ինչ ապու սաման կա։ Արան, դու ես այդ տվա։ Լրություն, նստեք տեղներդ։ Թե առաջին, թե երկրորդ դեպքում ազգային ժողովի նախագահը ընդմիջում էր հայտարարում, անմիջապես անջատվում էր ուղիղ հեռարձակումը, իսկ անվտանգության աշխատակիցները շտապում էին առաջին իսկ վարկյաններից լրագրողներին հանել այն վայրից, որտեղ տեսանելի է խորհրդարանի նիստերի դահլիճը։ Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Նազարյանի խոսքով իշխանական պատգամավորների հարվածից վնասվել է նաև իր աչքը, բայց ըստ բժիշկների ասած խնդիրը լուրջ չէ։ Նազարյանի խոսքով հարվածող պատգամավորի անունը չգիտի, բայց հարվածը ստացել է, երբ փորձել է կանխել Արթուր Ղազինյանի նկատմամբ բռնությունը։ Քաղաքացիական պայմանագրից Ռուստամ Բաքոյանը կուսակիցների հարվածներն ասած չի տեսել, բայց մեկնաբանությունից չհրաժարվեց։ Ես անկեղծ ասած չեմ տեսել ով է խփել, ինչ է տեղի ունեցել, բայց խփելը միայն ոտքով չի լինում։ Այն խփելը, որ տեղի է ունեցել դրանից առաջ, և այն խփելը, որ բարերով անընդհատ շարունակում են անել, կարծում եմ ինչ-որ պահի դա նաև բաժակը հասնում է
վերջին ջուրը լցվում է բաժակում եւ հետեւաբար նաեւ լինում է արձագանք։ Ընդդիմությունն ու իշխանություն այսօր միմյանց էին մեղադրում սեռական բնույթի հայհոյանքներ հնչեցնելու իրավիճակը սրելու մեջ քաղաքացիական պայմանագրից Նարեկ Ղահրամանը։ Բոլոր դրան արժանի է։ Մեկը Ղազինյանը։ Կարելի է սեռական բնույթի հանդիպում։ Դուք ինձ լսել եք։ Ա՞չ է, բան եմ։ Հելնում եմ սկսում մարդկանց հայհոյել։ Այո։ Խնդիրը հետևյալն է, որ անդադ սադրում են, այդ է խնդիրը։ Հայաստան խմբակցությունից Արթուր Ղազինյանը կարծում է, տեղի ունեցածը կազմակերպված էր իշխանության կողմից երեքվա միջադեպից հետո ընդդիմությանը դաս տալու համար։ Ես ոչ մեկի չեմ հայհոյել։ Առաջ դուք ինձ են հայհոյում, ես ուղղակի դալիճում կանանց ներկայությունով չէի պատասխանում։ Տեսակ ինչ տեղի ունեցավ հատկապես վերջին միջադեպը, ով տեղից ներկայացավ, ոնց եկա, ոնց հարվածեց, դա կազմակերպած էր, ընդ որում ասեմ, անվտանգությունն էլ մի քանի րոպե ուշ եկա, որպեսզի իրենք ինչ-որ բան հասցնեն անեն։ Ինչ եք ակնարկում կներ։ Կազմակերպած է եղել սա։ Սա կազմակերպած է եղել մեզ դաս տալու, մեզ ցույց տալու, որ տեսեք, սենց բանը կարա լինի ձեզ հետ։ Ինչ եք պատասխանում։ Այդ պայն չկար պատասխանելու որևէ հնարավորություն, դա բոլոր կողմերից էին։ Բոլոր կողմերից էր հարվածները գալիս, սրա պատասխանատվությունը ամբողջությամբ գտնվում է Փաշինյանի եւ Ալեն Սիմոնյանի վրա։ Խորհրդանի խոսնակ Ալեն Սիմոնյանը անլուրջ է որակում ընդդիմության ընդդումները, թե ամեն ինչ կազմակերպված է եղել վարչապետի հրահանգով։ Երեք նախքան կրկին ծեծ կրտուկով ուղեկցված միջադեպը կառավարության ծրագիրը ներկայացնող վարչապետ Փաշինյանը մեղմ էր որակել թիմակիցների արձագանքը ընդդիմադիրներին։ Ալեն Սիմոնյանը այսօր անհասց է դատապարտեց բռնությունը։ Խստորեն դատապարտում եմ այն բռնությունը, որը որ տեղի ունեցավ Ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Բռնությունը արդարացում չունի եւ անընդունելի է, եւ ազգային ժողովը այդտեղը չէ, որտեղ որ բռնություն պետք է կիրառվի։ Ասում են, որ սա վարչապետի հրահանգն է։ Սա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հրահանգն է եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստացել է պողպատե մանդատ։ Եվ օրենքի դիկտատուրա Հայաստանի Հանրապետությունում այլընտրանք չունի։ Պարոնյան Անդրեյ Քամարուն, երբ Արցախի հերոսին գեներալին Արայով են դիմում իշխանական պատգամավորը։ Ես նորմալ չեմ համարում, երբ որ ձեր ասած Արցախի հերոսը հաստատի մեղայականով հանդես է գալիս եւ իրեն թույլ է տալիս Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորի, անկախ նրանից մեկը կարող է այդ պատգամավորին սիրում, ա մեկը կարողա չի սիրում, բայց շշով հարվածել։ Ինչ որ մեկը մյուսին ասեց, արա դուք նորմալ եք համարում, ես ընդհանրապես նորմալ չեմ համարում, որ որևիցե մեկը որևիցե մեկին ասի արա։ Չնայած երեկել ընդդիմությունը ՊՊՑ աշխատակիցներին էր մեղադրում իրենց նկատմամբ անհամաչափ ուշ կիրառելու մեջ, դատախազությունը միայն այսօր անդրադարձավ ազգային ժողովում տեղի ունեցողին, նշելով, թե տեսագրությունները առերևույթ վկայում են, որ խոչընդոտվել է ազգային ժողովի բնականոն աշխատանքը, ինչպես անպարկեշտ արտահայտություններով, այնպես էլ բռնության գործադրմամբ։ Գլխավոր դատախազը տեսանյութերը ուղարկել է ՀԿՑ իրավական գնահատական տալու հանձնարարությամբ։ Քրեական գործ կհարուցվի թե ոչ, արդեն ՀԿՑ-ն կորոշի։